Հայաստանի ամենաերկար ավտոտրանսպորտային թունելներից մեկը գտնվում է Լոռու մարզում, այն անցնում է Բազումի լեռնաշղթայով եւ Ստեփանավան Վանաձոր հիմնական ավտոերթուղու մաս է կազմում։ Ճանապարհից օգտվողներին գետնուղին հայտնի է որպես Ստեփանավանի կամ Պուշկինի թունել անունով։ Այսօր այն հիմնանորոգման խիստ կարիք ունի։ Անձն աչքով կարելի է տեսնել։ Մասնագետները մեկ առ մեկ առանձնացնում են այստեղ առկա խնդիրները։ Ջրերի հոսքը շատացել է, ինչպես տեսնում ենք վերև ամբողջական մեծ սարա, այդ սարեր եմ հավաքած ջուրը իր երակներով հասնում է դեպի թունել, թունելի մասին ինչպես ժողովուրդն ասեմ, ջուրն իրա չափին գտնվում է։ Ու գալիս արդեն արդեն շատ մեծ վնասներ ապրել, թե պատերին, թե վերին մասին, դրա համար լուսավորությունն է շատ վատ, նախկինում ասենք ծրագրավորման բանի ժամանակ վատ պատակատարվի, հիմա նպատակը վերանորոգումն է։ Թունելում վերջին անգամ նորոգման աշխատանքներ են տարվել 10 տարի առաջ։ Այս տարվա բյուջեով կառավարությունը նախատեսել է գումար տրամադրել գետնուղու նորացման աշխատանքների համար։ Գումարների մի մասն արդեն վերաբախշվել է։ Կախված նախագծային աշխատանքներից, եթե ոչ աշնանը, ապա եկող գարնանը հաստատ կփակվի ճանապարհը լայնածավալ շինարարություն սկսելու համար։ Ջրերի հոսքը ջրերի հոսքի սերեսման միջոցով պետք է ճանապարհները փակենք ջրերի։ Ուրեմն աշխատանքները անհրաժեշտ է, որտեղ եթե դա հիմա չարվի, ավել շատ պրոբլեմ կունենանք, ավելի մեծ ծախսերի առաջ կգանք։ 1 կիլոմետր 800 մետր երկարությամբ թունելը նախատեսվում է փակել 3 ամսով։ Շրջանցիկ ճանապարհ կօգտագործվի Պուշկինի նախկին ոլորանը, որի երկարությունը մոտ 6 կիլոմետր է։ Ալլա Նահապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։